Այս տեսանյութում ես ձեզ շատ օրինակներ կներկայացնեմ եւ հուսով եմ, որ դրանք ձեզ կօգնեն ավելի լավ հասկանալ դրական եւ բացասական թվերով գումարումն ու հանումը։ Խորհուրդ եմ տալիս ամեն անգամ դադարեցնել տեսանյութը եւ փորձել ինքնուրույն մտածել օրինակների շուրջ, ապա շարունակել ինքդ։ Դե եկեք սկսենք։ Ունենք -1 = 7 / ինչ-որ թիվ։ Ինչի է հավասար այդ անհայտ անդամը։ Ինչպիսի թիվ է դա՝ դրական թե բացասական։ Դա կարող լինել նաև 0։ Եկեք գծենք մի թվային ուղիղ եւ թվային ուղիի վրա գտնենք -1 կետը։ Ահա այն, սա -1 կետն է։ Մեր վերջնական արդյունքը լինելու է -1-ը։ Եվ սկսում ենք 7-ից։ Ահա սա էլ 7 կետը։ Մտածենք, թե ինչ թիվ պետք է հանենք 7-ից, որպեսզի ստանանք -1։ Ուրեմն պետք է դեգաշարժվենք դեպի ցած։ 1 2 3 4 5 6 7 8 8 միավոր դիպիչ։ Ահա, մենք լուծեցինք սա։ 7-ից պետք է հանենք 8 միավոր, որը ծտանանք -1։ -1-ը հավասար է 7 - 8։ Եկեք լուծենք մի ուրիշ օրինակ։ Ունենք -10 * ինչfor thief հավասար է -5-ի։ Իսկ այս դեպքում ինչի հավասար կլինի անհայտ անդամը։ Եկեք նորից գծենք թվային ուղիղը եւ սկսենք -10-ից։ Ահա -10 կետը։ Եվ -10-ին պետք է գումարենք ինչ որ թիվ, որը ստանանք -5։ Եթե գումարում ենք դրական թիվ, ապա պետք է տեղաշարժվենք դեպի աջ։ Եթե գումարում ենք բացասական թիվ, պետք է տեղաշարժվենք դեպի ձախ։ Իսկ ի՞նչ թիվ պետք է գումարենք։ Հաշվենք 1 2 3 4 5 Մենք -10-ին գումարելով 5 կստանանք -5 Ահա -10 + 5 = -5 Լուծենք մեկ այլ վարժություն Ունենք 4 = -2 + ինչ որ թիվ Ինչպես մյուսներն էինք լուծում, այնպես էլ հիմա գծենք թվային ուղիղը Դրա վրա նշենք 4-ը, ահա 4 կետը, դա կլինի մեր վերchnական արդյունքը։ Եվ նշենք -2-ը, սա էլ -2։ -2-ից պետք է տեղաշարժվենք դեպի աջ։ Տեսնենք քանի միավոր։ 1, 2, 3, 4, 5, 6։ Ուրեմն 6 միավոր եթե տեղաշարժվենք դեպի աջ, ապա կհասնենք 4-ին։ Ուրեմն 4-ը հավասար է -2 * 6։ Եկեք շարունակենք։ Ունենք 6 գումարած ինչworth if = -8-ի։ Ինչպես միշտ, խորթ եմ տալիս դաթարեցնել տեսանյութը եւ փորձել ինքնուրի։ Հույս ունեմ, որ նախորդ օրինակների ժամանակ եLeak այդպես վարվել։ Հիմա գծենք թվային ուղիղ։ Սա մեր թվային ուղիղն է։ Վրան նշենք 6 կետը, ահա սա 6-ն է։ Եվ -8-6-7-8. Սա -8 է։ Մենք պետք է 6-ից հասնենք -8-ին, այսինքն պետք է շարժվենք դեպի ձախ։ Իսկ քանի միավոր պետք է շարժվենք դեպի ձախ։ 1 2 3 4 -5, 5 6 7 8 9 10 11 12 13 14։ Ուրեմն so 14 միավոր դեպի ցած պետք է գնանք։ Կարող ենք հասեր կատարեցինք հանում։ Գրենք -14։ 6-ից հանեցինք 14։ Բայց մեր արտահայտության մեջ պետք է կատարենք գումարում։ Ստացվում է, որ 6 գումարած -14-ը հավասար է -8-ի։ Իսկ դրա փոխարեն մենք կարող ենք գրել 6 - 14-ը հավասար է -8-ի։